Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ուզում եմ ձեզ հետ կիսվել մի քանի տեղեկությամբ երթևեկության կանոնների բալային համակարգի վերաբերյալ, որովհետև ինչքան հասկանում եմ, դա հիմա ամենաշատ քննարկվող թեմաներից մեկն է, նախ ուզում եմ խոսել այն մասին, թե ինչու է ներդրվել բալային համակարգը, Հիշում եք, որ հեղափոխության օրերին ես ասում էի եւ մեր քաղաքական թիմներ ասում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այսպես ասած, տուգանվելու, մի քիչ կոպիտ բառ էինք օգտագործում, կներեք դրա համար, տուգանվելու մատերիալ չէ։ Ինչ նկատի ունեինք? Նկատի ունեինք, որ հին համակարգով ըստ էության ինչ պետությունը ինչ էր ասում վարորդին։ Ասում էր փողը տուր, փող ունես, վճարի, ինչքան ուզում ես խախտում արա, ոչ մի խնդիր չունի։ Եվ հետևաբար ստացվում էր, որ մի բան էլ, ըստ էության, քանի որ այդ գումարները համալրում էին մասնավոր և պետական հատվածի ընկերությունների բյուջեները, ստացվում էր, որ մի բան էլ, այսպես մութ թաքուն շահագրգռություն կա, որ մարդիկ ինչքան հնարավոր է խախտում անեն, վճարեն և շարունակեն, խախտումանը եւ այդպես շարունակ։ Բալային համակարգով ընդ որում խախտումները հիշում եք, այն ժամանակ միջև 500 000 դրամ խախտում կար։ Հիմա մենք ինչ ենք փոխել այս համակարգում։ Նախ մենք երթևեկության կանոնների խախտման համար առավելագույն տուգանքը դարձել են 29,000 դրամ, այսինքն 29,000 դրամից ավել դրամական տուգանք չկա։ Եվ գիտեք, որ գործում է բալային համակարգը, որի կպարագայում կարող է զրկվել, բայց ես ուզում եմ ասել, որ այսօրվա դրությամբ, վարորդը կարող է զրկվել, բայց այսօրվա դրությամբ, ուրեմն 311 վարորդ զրկվել է վարորդական իրավունքից, բայց ուզում եմ ասել, ուշադրություն դարձրեք, այդ վարորդներից ոչ ոք բալային համակարգով չի զրկվել։ Այսինքն այսօրվա դրությամբ մենք բալային համակարգով զրկված ոչ մի վարորդ չունենք։ Հետևաբար հարց կառաջանա, իսկ ինչի համար են զրկվել այդ վարորդները։ Ուրեմն զրկվել են խիստ կոպիտ խախտումների համար, որովհետև օրենքի տրամաբանությամբ արդեն մենք ոչ թե ասում ենք, որ վճարի եւ շարունակի խախտումը, այլ ասում ենք, որ եթե հանրային անվտանգությունը վտանգի ենթարկող գործողություն կա, ուրեմն պետք է զրկվի վարորդ։ Հիմա տեսեք, թե 311 անձը ինչի համար են զրկվել, որպեսզի դատեք ըստ այդմ, արդարացի է դա, թե արդարացի չի։ Ուրեմն 27 հոգի զրկվել են առանց պետք համարանիշի ավտոմեքենա վարելու համար։ Ընդ որում, այս դեպքերում օրենքում խստացումներ են տեղի ունեցել, այս դեպքերում մարդը միանգամից զրկվում։ Այսինքն ես հույս ունեմ, մենք հիշում ենք, թե ինչ ասոցիացիաներ են առաջացնում առանց համարանիշի երթևեկել, այսինքն 27 հոգի այդ պատճառով է զրկվել, 16 հոգի զրկվել է կրկնակի ոչ ստապ վիճակում վարելու համար, այսինքն կա դեպ, երբ որ առաջ անգամ տենց թույլ խմածություն է, որի համար չի զրկվում, մենակ բալակորսում, բայց երկրորդ անգամ, որ որոշակի ժամանակահատվածում երկրորդ անգամ նույն պատճառով բռնվում է, էլի զրկում, այսինքն երկու անգամ մարդը խմած բռնվել է մեքենան վարելիս, 6 հոգի սթափության վիճակի զննությունից խուսափել, այսինքն առաջարկվել է, որ ստուգվի ինքը խմած է թե չէ, եւ եթե այո, ինչքան, խուսափել է, դրա համար միանգամից առանց բալերի զրկվել, ուրեմն 180 հոգի զրկվել է խմածության 0.5 միլիգրամից ավելի չափի պատճառով։ Այս 0.5 միլիգրամը գիտեք ինչքան է, որ 2 հոգով կես լիտրանոց օղի խմեն, դրա արդյունքում երկուսը կունենան 0.5 միլիգրամից ավելի խմածության աստիճան։ Այսինքն կես շիշ օղի խմած մարդը 180 հոգի դրա համար բռնվել է այդ իրավիճակում եւ զրկվել է։ Չենթարկվելիով փախուստի դիմելու համար 2 հոգի, հատուկ ձայնային ազդանշան հարոսիկ տեղադրելու համար 3 հոգի։ Հիմա այս մի քանիսը տենց օլիգարխիական կներեք արտահայտությանը զամաշկեք։
Հիմա եւս 77 հոգի արդեն ոչ միայն զրկվել է, այլև նրանց հետ կապված նյութեր են նախապատրաստվել, քրեական գործը ուղարկվել է նախաքննության մարմին քրեական գործով նախաքննություն անելու համար։ Այս 77 հոգին ինչի համար են այս կարգավիճակում հայտնվել։ Նրանց մի մասը զրկված վիճակում ավտոմեքենա վարելու համար, մյուս մասը, որ համ վարորդական իրավունք չեն ունեցել, համ էլ վարորդական իրավունք չունենալու պայմաններում խմած վարել են ավտոմեքենա։ Հիմա ես ուզում եմ սա արձանագրել և ասել հետևյալ, որ իմ կարծիքով այս զրկված այս դեպքերը արդարացի է, որովհետև դա հանրային անվտանգությունը հարվածի տակ դնող գործողություններ են, և այս զրկվածությունների արդյունքում մենք ինչ ունենք, մենք այս տարի փետրվարի 18-ի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ունենք ավտովթարների զոհերի 2-ով պակաս զոհեր, քան նախորդ տարի։ Ընդ որում ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նախորդ տարի մեր երկում ավտոմեքենաների թիվը մոտավորապես 150,000-ով ավելացել է, ու նրանց մի մասը վաճառվել են, բայց մի 100,000-ով ավելացել է, բայց մեքենաների ավելացվածության պայմաններում զոհերի թիվը նվազել է, ինչը հետաքրքիր և կարևոր և լավ ազդակ է։ Հիմա վերադառնալով բալային համակարգին, ես ուզում եմ ասեմ, որ այս պահի դրությամբ ոչ մեկ բալային համակարգի պատճառով չի զրկվել վարորդական իրավունքից։ Ըստ ամենայնի, առաջին զրկումները այդ թեմայով ոստիկանության կարծիքով կլինեն, լինելու պարագայում կլինեն մարտի վերջին, ապրիլի սկզբին։ Հիմա մենք ինչ ենք մտածում սրա հետ կապված, ինչ խնդիր է բարձրացվում։ Խնդիր է բարձրացվում, որ մանր մունր խախտումների համար մարդիկ կարող են զրկվել վարորդական իրավունքից և 9 բալը կորցնելու պարագայում։ Հիմա մենք այսօր այդ խնդիրը չունենք և մինչև մարտի վերջ, ապրիլի սկիզբ չենք ունենա ըստ ամենայնի, մենք ինչ կանենք։ Երբ որ բալային համակարգով առաջին զրկումները կարձանագրվեն, մենք խորը վերլուծության կենթարկենք հասկանալու համար, թե այստեղ ինչքանով է արդարացի այդ պրոցեսը և ինչքանով արդարացի չի, և ընդ որում այդ վերլուծությունը կլինի թափանցիկ, նաև հանրությանը կներկայացնենք, ձեզ բոլորիս կներկայացնենք, և որոշումներ կկայացնենք այս համակարգի հետագա տյունինգի կատարելագործման վերաբերյալ։ Եվ այդ պրոցեսը կլինի թափանցիկ։ Բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ այս պահի դրությամբ ոչ բալային համակարգով, այլ խստությունների արդյունքում զրկված անձինք արդարացի են զրկվել, որովհետև մեզ բոլորիս կարծում եմ տհաճ է, որ առանց պետհամարանիշերի ավտոմեքենային վարում, ես ասեմ, նույնիսկ ես կարծում եմ, որ դա մի քիչ էլ նախադեպ չունեցող երևույթ է, օրինակ այն ավտոմեքենան, որը ինձ սպասարկում է, այդ ավտոմեքենայի վրա և դիմացի մասից և հետևի մասից դրված են պետհամարանիշեր, հույս ունեմ շատերը տեսնում եք, և կարծում եմ, որ այս առանց համարանիշերի մեքենա վարելը ինքը դրիվ ուրիշ համատեքստ ունի, կամ հատուկ ձայնային ազդանշաններ և փարոսիկներ տեղադրել առանց օրենքով դրա հիմնավորում ունենալու, և մենք այսպիսի երևույթները, որոնք ավելի խորը հանրային նշանակություն են, իհարկե պետք է կասեցնենք։ Իսկ ասում եմ, բալային համակարգի արդյունքների առաջին արդյունքները մենք կտեսնենք մարտի վերջին, կդիտարկենք, կվերլուծենք, ես կկիսվեմ նաև ձեզ հետ այդ ինֆորմացիայով, և ընդհանուր որոշում կկայացնենք, թե ինչ անենք, որպեսզի և վարորդները, որոնք այնուամենայնիվ ներքին օրինապահության ձգտում ունեն, նրանք չտուժեն, և հանրային անվտանգությունը ավելի բարձր մակարդակի լինի։ Էլի ուզում եմ կրկնել, այսօրվա դրությամբ բալային համակարգի պատճառով ոչ մի վարորդ չի զրկվել, զրկվել են միայն նրանք, ովքեր կոպտագույն խախտումներ են թույլ տվել ոչ միայն երթևեկության կանոնների առումով, այլև հանրային անվտանգությունը հարվածի տակ դնելու առումով։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս թեման հանդարտ աշխատանքային պայմաններում պիտի քննարկենք, բայց շատ կարևոր է, որ մենք մեր խոստումը այն մասին, որ մեզ համար քաղաքացին տուգանվելու
մատերիալ չլինելու կներեք այդ բառի համար, մենք դա կատարել ենք եւ հետեւողական ենք լինելու, բայց իհարկե երբեք թույլ չենք տա, որ անարդար կերպով մարդիկ դուժեն։ Ընդ որում այդ անարդարության գիծը հանրային անվտանգության, երթևեկության անվտանգության ապահովումն է։ Մենք պետք է բոլորս լինենք մաքսիմալ օրինապաշտ, կարգապահ, որպեսզի եւ այդ օրինապաշտությունն ու կարգապահությունը պետք է արտահայտի մեր փոխադարձ հարգանքը, մեր հարգանքը մեր մյուս հայրենակիցների նկատմամբ։ Այսօր այսքանը, սիրելի հայրենակիցներ, այսինքն այս թեմայով, չգիտեմ, հնարավոր այլ թեմաները լինեն, ուրախ եմ, որ ձեզ հետ այս շփվելու առիթը ունեցա, լավ եղեք, ամենայն բարի։